Ճիշտն ասած, համաշխարհային դասականներից ամենաշատը ես սիրում եմ Շեքսպիրին թերցել։ Ամենաշատը սիրում եմ այդ հեղինակին, եւ ինչու գիտեք, ոչ միայն այն բանի համար, որ հանրահայտ է, որ հանճարեղ է, այլև այն բանի համար, որ այդ դրամատուրգը, այդ հանճարը իմի բերելով, մեկտեղելով իր դարաշրջանի մտածողների մտածմունքը, այդպես ասեմ, ահավոր չէր սիրում թուրքերին։ Մեզ բոլորիս հայտնի արդեն, մենք ենք մեր սարերը ֆիլմից նույնիսկ այն հատվածը, երբ որ թեավոր խոսքի պես արդեն տարածվեց մեզանում, թե ինչպես մի անգամ Հալեպում մի շուն տաճիկ հայհոյում էր իր մորը, եւ այլն, եւ այլն, բայց մեկտեղ մի անգամ չէ, որ Շեքսպիրը ակնարկել է դա։ Նույն Օթելլոյում, օրինակ, երբ որ Յագոն անեկդոտներ է պատմում, տարբեր տեսակի զվարճալի պատմություններ է պատմում, հանկարծ զինվորներից մեկը նրան ասում է, ես քեզ չեմ հավատում։ Եվ գիտեք ինչ է ասում Յագոն, ասում է, թող ես լինեմ ամենաանխիղճ, ամենանենք, ամենաստոր էակը, թուրք լինեմ, եթե սուտ եմ խոսում։ Սա Շեքսպիրի բնութագրումն է այդ ազգին։ Ազգ ես վերապահում եմ, ով եմ ասում, որտեղ բնության մեջ յուրաքանչյուր գոյություն ունեցող բույս, էակ, կենդանի ի վերջո գենետիկական հատկություններ ունի, եւ ես ոչ թե որպես հայ ուզում եմ, այսպես ասեմ, իմ մաղձը արտահայտել նրանց նկատմամբ, այլևին համոզված եմ, որ այդ ազգը բհամ է եկել, ստեղծվել է ինչ որ մի բնության Սերևույթին ոչ այնպիսի մի պատերժամի, եւ գենետիկորեն դարձել են նրանք փաստորեն մորթողներ, կոտորողներ, այունառուշ մի ցեղ, երկոտանի մի արարած, որը պատիժ է ոչ միայն հայ ժողովրդի համար, այլև ամբողջ աշխարհի եւ քաղաքացիության համար։ Չմոռանանք, որ այդ ազգը գալով իր վայրագություններով ամենաքաղաքագիտ երկրների տարածներով անցնելով ինչ ծշվառություններ բերեց Կասպից ծովի ափերից մինչև Ատլանտյան օվկիանոս, մինչև Աֆրիկա, մինչև Բալկաններ, եւ հույների պես ազգը, որը ստեղծել էր դեռևս մեր թվարկությունից առաջ եւ փիլիսոփայություն, եւ թվաբանություն, մաթեմատիկա, երկրաչափություն, քանդակագործություն, հզոր մշակույթ, այդ ազգը կարողացավ կործանել Բյուզանդիան։ Ինչու? Որովհետեւ նրանք ռազմատեն չէին, մարդատյաց են, ոչ թե ազգատյաց, այլ մարդատյաց մի ցեղ, որը ցավոք քաղցկեղի պես այսօր տարածում է ամբողջ մոլորակում։ Մեր վերջին դեպքերը եւս դա են ապացուցում, հարգելի բարեկամներ։ Ես անշուշտ քաղաքագետ չեմ, չեմ ձգտի այնպիսի մի եզրակացություններ ասել, որոնք քաղաքագետին են հարիր, բայց չեմ կարող նաեւ չարտահայտել այն հասարակական կարծիքը, որը այսօր տիրում է մեզանում։ Նախ առաջին իսկ օրերից սկսվեցին ոմանք, սկսեցին փնտրել երկրներ, թե ով կարող է հրահրաց լինել։ Արևմտամետները անմիջապես սկսեցին ասել, թե Ռուսաստան։ Ես դրան չեմ հավատում։ Ինչու՞, գիտեք։ Բանն այն է, այո, ռուսները զենք վաճառել են։ Վաճառում են եւ ադրբեջանցիներին, եւ մեզ, եւ արաբներին, եւ շատ-շատերին, իմ շո դա իրենց բիզնեսն է, բայց գալով քաղաքական պայքարին, այսօր ռուսը զգում է, որ կորցնելով Հայաստանի վստահությունը, կորցնելով Ղարաբաղը, ինքը կորցնում է շատ ստրատեգիական, շատ կարևոր մի հենակետ, եւ ռուսը չեր հրահրի դա, մանավանդ Սիրիայի դեպքերից հետո։ Այլ հարց է, որ Սիրիայի դեպքերից հետո արդեն իսկ հայհենակազրկված Թուրքիան, որը կորցրեց եւ քաղաքական, եւ տնտեսական բավականին մեծ արգումենտներ, դիվիդենդներ, պետք է որ ձգտեր ինչ որտեղ երկրորդ ճակատ ունենալ։ Դատեցեք ինքներդ, Թուրքիան, որը սկսեց ֆինանսավորել, հրահրել, ստեղծել ուկրաինական խմբեր ուկրաինացիներից, Ղրիմյան թաթարների, այսպես կոչված բայևիկներ ստեղծել, բնական է, որ պետք է նաև օգտագործեր իր ազգակից ադրբեջանցիների ուժերը, եւ ապակողմնորոշելու համար հանրային կարծիքը, ապակողմնորոշելու համար քաղաքագիտ աշխարհի ուշադրությունը պետք էր ինչ որտեղ նոր օջախ բացել։ Ամենահարմարն անշուշտ Արցախի շփման գիծներ, մանավանդ որ խելքից պատուհաս Ալիևը փաստորեն վաղուց ի վեր նման ոտնձգությունների
մասին խոսում էր, ասում էր, Ալիևը ստիպված է դա անել, նավթի գնի անկումը, այն ինֆլացիան, որ այսօր տեղի ունենում հարևան երկրում, բնականաբար սասանում են սուլթանական նկարտումներ ունեցող Ալիևի դիրքերը եւ նա իր ժողովրդին ապակողնորոշելու համար ինչ որ մի կայծ պետք է ստեղծեր։ Ես շատ մեղմ եմ կարծեք թե արտահայտում, այդ կայծը ի վերջո քիչ էր մնում վերածվեր լայնամասշտաբ պատերազմի եւ ի պատի մեր քաջարի ժողովրդի, նրա բանակի, մեր բոլորի պատերազմը տեղի ունեցավ, այլ թշնամին կարողացավ սսկվել իր իսկ բնում։ Մենք կարողացանք տոնել մեր երկրորդ հաղթանակը հրադադարի հետո, առաջին հաղթանակից հետո։ Չնայած այս ամենին Թուրքիան շտապեց ամիջապես շնորհավորել ազերիներին։ Հույսն ինչ էի վրա դրել, իրենց սպառազինման, բայց ապացուցվեց արդեն եւ դա 100% անոնց փաստեր են, որ նրանց կորուստները տասնակի, էլ ավելի անգամ ավելի մեծ են։ Հայ մարդը, հայ զինվորը կարողացավ կանգնել իր սրբագույն սահմանների եզերքին, պաշտպանել իր հայրենիքը։ Մենք բռնցկվեցինք ազգովի։ Սա մեր ամենալավ որակական կողմն է։ Պատկերացրեք միայն, թե ինչ կատարվեց։ Ինքներդ տեսանք, զգացինք ամեն մեկս մեր մաշկի վրա զգացինք, մեր հոգում զգացինք, որ երբ հայրենիքն է վտանգի տակ, ապա մի կողմ են մնում բոլոր տեսակի մեր ներքին անհամերաշխությունները, կուսակցական շահերը, բոլոր կուսակցությունները, հասարակական կազմակերպությունները, մեկ մարդու պես իրենց համերաշխությանը հայտնեցին եւ կարողացանք մեր պետականությամբ, մեր զինվորական հրամանատարության քաջակորով հրամանատարների, զինվորների հետ միասին պաշտպանել հայրենիքը։ Հարգելի բարեկամներ, այս պարագայում ես կարծում եմ ճշմարիտ կլինի ասել, որ արժանին պետք է մատուցել նաև երկրի նախագահին։ Ես ձեզ խորհուրդ կտամ մեկ անգամ եւս ընթերցել ԵՀԱԿ անդամ երկրների դեսպաների հետ հանդիպման ժամանակ նրա բացման խոսքը։ Այդպիսի հրաշալի խոսք, այդպիսի հռետորություն եւ ինչն է հետաքրքիր, ճշգրիտ փաստերով, անկեղծ եւ հասկանալի, մենք վերջին շրջանում չէինք ունեցել եւ պահը պահանջեց, որ մեր նախագահը կարողացավ շատ ճիշտ կերպով աշխարհին պարզել եւ Թուրքիայի նկարտումների դրդապաշարները եւ մեր ինքնապաշտպանության գնալու խիզախման արմատները։ Պատերազմն առանց զոհերի չի լինում, սա ես ցավոք եմ ասում, մեծ ցավով եմ ասում, փառք մեր նահատակներին, փառք նրանց, ովքեր կարողացան դիմագրավել եւ հերոսության ինչպիսի պահեր ունեցան։ Հայազգի այն կապիտանը, որ իր զինվորներին երկրորդ պլան մղելով միայնակ պայքարել է, ոչնչացրել թշնամու տանկը, ոչնչացրել թուրք ազերիների, ասկերներին եւ ինքն էլ նռնակը պայթեցրել է իր հետ, ոչնչացնելով նաեւ ասկերների, դա հերոսության հետաքրքիր օրինակ է։ Ես չեմ խոսում մեր ժողովրդի մասին, այս նվիրյալ ժողովրդի մասին, ովքեր հերթ էին կանգնած, հերթագրվում էին ռազմաճակատ մեկնելու, ովքեր հերթ էին կանգնած արյուն տալու։ Հիշում եք, հեռուստացույցով ցույց տվեցին մի կնոջ, ով Երևանի հոսպիտալի մոտ կանգնած, եկել էր ասելով, թե շատ շատերը կան շրջաններից են եկել, Ղարաբաղից են եկել, իրենց վիրավոր երեխաների տեսակցության, գուցե գիշերելու տեղ չունենան, ես մեր տանը շատ տեղ ունեմ։ Եկել էր ուղղակի անշահախնդիր տանելու։ Սա ազգի որակական ուժի մասին է, ոգեղեն ուժի մասին է խոսում, եւ գիտեք, ինքս էլ մեծ ցավ զգալով այդ կորուստների համար, այն տարապանքի համար, այդ տարապարից օրերի համար, որ մենք ձեզ հետ միասին ունեցանք, այնուամենայնիվ չենք կարող չհպարտանալ, չասել փառք ես Աստված, որ այսպիսի ժողովուրդ ունենք, այսպիսի աննկուն կամք ենք մենք կարողանում դրսևորել։ Անմասն չմնաց նաեւ լոռին, մեր քաջարի երկրապահները առաջին իսկ օրերից անմիջապես մեկնեցին շփման գից, ռազմաճակատ մեկնեցին եւ այսօր էլ դեռ այնտեղ են։ Ես չեմ խոսում այն մասին, որ տարերարյուրեն գուցե հասարակական որոշ կազմակերպություններ, երիտասարդները սկսեցին օգնություններ հավաքել Արցախի համար։ Տարածյունն 3 եւ այսօր Լոռու մարզպետարանում Լոռի Արցախ հանձնախումբը սկսեց աշխատել։ Դուք երևի արդեն իսկ ծանոթ եք, որ սկսվել է դա կազմակերպված կերպով անել, եւ պետք է ասել, որ մեր պետական այրերը, Լոռու ուրեմն պետական այրերի մասին է խոսքը եւ ինքնակառավարման մարմինների ղեկավարների, ես ինքս էլ մասնակցելով
Լոռի Արցախ հանձնախմբի խորհրդակցություններին մեկ անգամ եւս համոզվեցի, որ մեր պետական այրերը, մեր տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավարները, հասարակական կազմակերպությունների ղեկավարները, բոլորս մի մարդու պես կանգնած պատրաստ ենք ամեն ինչ անելու հանուն Արցախի ժողովրդի, հանուն մեր բանակի։ Իհարկե չեմ կարող չասել նաեւ, որ այս օրերին հատկապես Facebook սոցիալական ցանցում եղան մարդիկ, որոնք սկսեցին ինքնառեկլամով զբաղվել, նույնիսկ իրենց ձեռնարկչատիրական գովազդները տեղադրել, մտածելով, թե շատերն են մտնում Facebook, դա աններելի բան է։ Ի վերջո մենք պետք է հասկանանք մի բան, հարգելի բարեկամներ, որ երբ որ ամբողջ ազգը, ամբողջ ժողովուրդը նպատակադրված գնում է դեպի մատաղվելու, անգամ եթե դա հարկ է, գնում է դեպի հաղթանակ, մենք իրավունք չունենք ապակով նորոշելու մարդկանց, մենք իրավունք չունենք զգույշ չլինելու, նման դեպքերում պետք է վստահել պաշտոնական բոլոր տեղեկատություններին։ Իհարկե պաշտոնական այրերը լավ գիտեն ինչ լուր երբ հաղորդել, գուցե գաղտնիության հրամայականից դրթված նրանք կարող է որոշ բաներ չասեն ժողովրդին, չէ՞ որ դա ընդհանուր շահն է պահանջում, ոչ թե մեր անձնական շահը։ Մի խոսքով, սա բավական հետաքրքիր դաս եղավ նաև մեզ համար։ Մենք պատրաստ ենք արդյոք դիմագրավելու ճշնամին։ Այո, պատրաստ ենք, դիմագրավեցինք եւ հաղթեցինք։ Նաև դաս եղավ մտորելու, որտեղ ինչ բացթողում ենք ունեցել։ Օրինակ իմ կարծիքով մենք պետք է կարողանանք այլ ավելի խաղաղ պայմաններում ավելի սերտացնել բանակի կողքին լինելու, զինվորի կողքին լինելու այդ ամբողջ պրոցեսը, պետք է սերտացնենք դա։ Մենք պետք է բարոյական ուժը երբեք չթուլացնենք, չմտածենք, որ խաղաղություն է արդեն, բանակը կա, մենք կանք մեր աշխատանքով, ոչ, պարտված Ադրբեջանն այսօր, որ պարտվել է պատերազմում, ունի ռազմական 100-ից ավելի հերոսներ, այսօր մենք երկու հերոս ունենք, կարծեմ թե 3 ընդամենը, ռազմաճակատում կռված մարդկանց մասին է խոսքը։ Մենք պետք է կարողանանք նոր սերնդի դասիրակության համար մեր հերոսներին գնահատել եւ հրապարակային ասել նրանները, այդ խիզախությունը, այն կապիտանը, որ գնաց ինքնազովության հանուն հաղթանակի եւ հանուն իր զինվորների կյանքի պահպանման համար, ինձ թվում է մեծ հերոսություն կատարեց։ Մենք լավ ժողովուրդ ենք, այդ լավը պահպանել է պետք, եւ ոչ միայն պահպանել, այլեւ տեր կանգնել է պետք այդ ոգեղեն ուժին, տեր կանգնելով պետք է պարտադիր լինի պայման բոլոր ղեկավարների համար։ Գիտեք, երջանկություն է նման ժողովրդի ղեկավար լինելը, իսկապես երջանկություն է նման ժողովրդի ղեկավար լինելը, ես կրկնում եմ, եւ թող ներվի, սրիկայություն է չարդարացնել այդ ժողովրդի հույսերը, չարդարացնել քո խոստումները, չկանգնել մի ժողովրդի կողքին, նույնիսկ խաղաղ պայմաններում։ Ես կարծում եմ, որ այդ դասը մենք սերտեցինք էլ ավելի խորքային, էլ ավելի սրտին մոտ, եւ այսուհետ մեր աշխատանքները, մեր գործը, մեր պայքարը էլ ավելի բարձր մակարդակի վրա է լինելու։ Մտածեք ինքներդ։